Չեք, ամեն մի հարցունի մեկ պատասխան, այս ֆիլմը ընդհանրապես ես պատրաստել եմ իմ ամենամոտ հարազատների և բարեկամների համար, որոնց մեծ մասը բնակվում է Ռուսաստանում, որպեսզի լավ հասկանան, որ այլևս չունեն այլ ընտրության իրավունք և ընտրություն չունեն անելու, միակ ընտրությունը, որ այժմ կասեմ. Նիկոլև Աննա, այս երկու տականքները դրանք պատահական անձնավորություններ չեն. Պատահականը դուք եք, որ ծնվում եք աշխարհում և պատահականորեն ապրում որևէ տարածության մեջ, ինչպես նաև հայրենիքում. Իսկ սրանք ոչ պատահական անձնավորություններ են. Սրանց Լևոնը և Լևոնի կին Լյուդմիլան երկու կրեմլյան տականքները, միևնույն ժամանակ Մասադի տականքները. Սրանց պատրաստել են դեռ 90-ական թվականներից, որպեսի նաև իրար հետ ունենան ամուսնական կապ և այսօր 20 տարի հետո Լևոնի պատրաստելուց հետո նրանք կառավարեն Հայաստանը և ոչնչացնեն Հայաստանը սրանց ձեռքերով. Ինչ է այդ ամենը այդպես նախատեսված? Այդ ամենը նախատեսված է Պուտինի շեղումից իրեն տերերի տված հրահանգից. Ըստ Պուտինի տերերի տված հրահանգի, ինչպես չմոռանանք նաև, Պրինց Չարլզը ասեց, Պուտինը պետք է լինի երրորդ համաշխարհային պատերազմի Հիտլերը, այսինքն Պուտինը իբր կատարում է այդ ոչնչացնում Ուկրաինան, բայց հիմնականում Պուտինը պատրաստում է իր հիմնական նպատակն է, որպեսզի Թուրքիայի հետ միանալով և միջին այսական հանրապետությունների հետ ոտնատակ տալով Հայաստան Վրաստան, նաև որքան հնարավոր է հին սոցերկրներին վերցնելով, որից հետո լինի մեծ իրենց խալիֆատը. Բայց տերերը ավելի խիտրի են և տերերը ավելի մտածված և նրանք հասկանում են, որ որևէ մեկին եթե տալիս են իրավունք, ապա նաև կարող է դա օգտագործել իրենց դեմ և պատրաստ են լինում ավելի արագ, քան այդ սրիկաները կցանկանան իրենց սրիկատիրոջը, նույնպես շեշտում եմ, վերացնեն։ Եվ այս երկու ոչ պատահական ծագումով ջհուդ և ադրբեջանցու և հոգեկան հիվանդից ծնված այս երկու խառնաշփոթություններին այսօր դրել են Հայաստանի ղեկավար, որպեսի մինչև վերջ կատարեն այն հրահանգը, որպեսի Հայաստան կոչվածը վերանա աշխարհի երեսից։ Ինչն է այստեղ պատճառը? Թուրքիայի կոկորդին կանգնած այն հարցը, որ Թուրքիայի մեծ մասը հայկական տարածություններ են և դա միշտ անգլոսաքսերը օգտագործում են նրանց դեմ։ Միևնույն ժամանակ նույն ծագում ունեցող ալտայան թուրքերը և ազերիները չեն կարողանում, թուրքերը հատկապես չեն կարողանում Բոսֆորի Դարդանելի նեղուցներով Ռուսաստանին բաց ծով ուղարկել, թույլատրել, քանի որ արգելում են, քանի որ այդ նեղուցները պատկանում են Անգլիային, որը ժամանակավորապես տվել է Թուրքիային օգտագործելու համար։ Եվ այսօր մեծ հնարավորություն է ստեղծվել թուրքերի և ռուսների համար, ըստ Լևոնից մինչև Նիկոլ, ոչնչանա Հայաստանը և հայկական հարցը վերանա աշխարհի երեսից։ Բայց ինչ է հարկավոր նաև տիրոջը, որպեսի հայկական հարցը մնա և Հայաստանը մնա։ Դա խոսվել է նախորդ ֆիլմերում, նորից կասվի,
Բայց ինչի համար եմ այսօր խոսում, խոսում եմ նրա համար, որ դուրս չեք գալիս միտինգների։ Ահա այս շակալները, սրանցից ոչ մեկը հայ չէ, եւ այս շակալները պետք է ձեր բախտը կառավարեն, եւ իրենք էլ այս շակալների մեծ մասը իրենք էլ լավ չգիտեն, որ լեշ են դառնալու, քանի որ նրանց այժմ հետաքրքիր է իրենց պաշտոնը, բայց չեն հասկանում, որ ամեն ինչ ունի սկիզբ եւ վերջ, եւ կեղտի վերջը դա ոչնչացումն է։ Նիկոլը դա շատ լավ հասկացել է վերջին ժամանակներից, բայց չունի հետ դարձի ճանապարհ։ Այսինքն ավելի պարզ ձեր լեզվով բացադրեմ, որպեսզի պարզ լինի։ Մի կին, որը իրեն գաղտնի ամուսնուց վաճառել է իրեն կամ կենակցել է ինչ-որ մեկի հետ, եւ այդ մարդը շանտաժ է անում կամ պետք է նորից կենակցես եւ ավելին, թե չէ ամուսինդ կիմանա։ Այդ կնոջ դերում են Հայաստանի 4 ղեկավարները եւ մնացած այս տականքները, եւ Պուտինը սա օգտագործում է նրա համար, որ եթե դուք հանկարծ դեմ կանգնեք մեզ կամ չկատարեք մեր հրահանգները, ապա կբացահայտվի, թե դուք ով եք։ Դրա համար Հայաստանում միշտ ասել եմ, ընտրեք թեկուզ փողոցից վերցրած ցանկացած մեկին ձեր ղեկավար, որը բարոյապես և իր առարկներով մաքուր է, մեկ վերցնի նման տականքների, որոնք ԿԳԲ-ի գործակալ են։ Ինչ է Նիկոլը այժմ ԿԳԲ-ի արխիվները հրահանգում, որպեսի ոչնչանան։ Նիկոլը դա կշեշտի, որ դա Ամերիկայի Միացյալ Նահանգների ցանկություններ, որպեսի իրական հեղափոխություն սկսվի Հայաստանում Ռուսաստանի դեմ, եւ այդ շակալները հիմա էլ Ամերիկայի կողմն ասնեն, երբ որ Ամերիկան պահանջել է, որ այդ շակալները պետք է իրենք կատարեն հեղափոխություն և վերանան Նիկոլի հետ միասին, բայց Նիկոլը այստեղ նորից կրկնակի եռակի խաղ է խաղում, չգիտեմ հասկացաք թե չէ, Նիկոլի նրահանգ է տրվել նահանգներից, որպեսի Նիկոլը այս տականքները, քանի որ սրանք են կարողանում մարդկանց տնից անել, կատարվի հեղափոխություն և Նիկոլեն իրենք վերանան և գա նոր կառավարություն, ում ցանկանում է նահանգները։ Բայց Նիկոլը այստեղ կատարում է ավելի սրիկաքայլ, վերացնում իր և իր նմանների ԿԳԲ-ի արխիվները, և որից հետո սրանք իբր մաքուր մարդիկ նորից կնստեն իբր Հայաստանի ղեկավարներ, սրանց նմանները, և որից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Եվրոմիությանը կհայտարարվի, որ արդեն զուլալ մաքուր հայեր են նստած Հայաստանի ղեկին, որոնք նորից պետք է ծառայեն Ռուսաստանին, քանի որ այստեղ չի մաքրվում ոչ Լևոնը, ոչ Սերժը, ոչ Ռոբերտը և ոչ էլ Նիկոլը։ Եվ այս սրիկա խաղը ամերիկացիները շատ լավ էլ հասկացել են։ Եվ եթե մենք վերցնում ենք Նարիմանովյան շակալներին, ապա Նարիմանովյան շակալները ազգությամբ թուրք, ազգությամբ հույն, մինչև վերջ ծառայում են իրենց տիրոջը և չեն շեղվում դրանից։ Բայց ինչպես տեսանք, Նիկոլի մոտ նաև շեղումներ կան, հեռացումներ կան, լքեցին այս տականքի կատարածները, եթե հիշենք նաև 44 օրից հետո, երբ որ պատերազմը իբր պարտվեց, բայց հանձնեց Արցախը, և դրանից հետո իբր ամերիկյան դեսպանատաններ թաքնված, այլ ընդհակառակը ռուսական դեսպանատաններ թաքնված, և ընդդեմից մրմջում էր, իբր հարբած է, չգիտի ինչ անի, այսօր նորից ոչնչացնում է Հայաստանը։ Եվ դուք ունեք միայն մեկ ճանապարհ, Հայաստանի բնակիչները և ընդհանրապես Հայաստանի հայերը վերցնել, անգրագետ կլինի, թե ինչ կլինի, ամենամաքուր մարդուն, դրեք ձեզ ղեկավար, որպեսի ոչ ոքի հետ էլ ոչ մի կապ չունենա և չկարողանա էլ կապ ունենալ, և թող նա իշխի Հայաստանին, և
ամենամաքուր եւ գրագետ, թեկուզ ոչ մաքուր, գրագետ գիտնականներ, քաղաքական գործիչներ ընդգրկել դրա մեջ, որբիսի մարդը կարողանա երկիրը կառավարի։ Օրինակի համար Իրանը կառավարում էր Չոբան, իրականում այդ մարդը հովիվ էր եւ նշանակվել էր Իրանի վարչապետ։ Նույնը դուք կարող եք այդ ամենը կատարել, եթե իրոք Հայաստանում ցանկանում են փրկել երկիրը, փրկել էթնիկովը եւ փրկել ծեր երեխաների եւ թորների ապագան։ Այստեղ նաև ես նշում եմ մի քանի ազնվորությունների սրանց նման, հատկապես սրան եւ որոշ շապով պարույր Հայրիկյանին, որ նրանք քրիստոնեական արժեքներից են խոսում։ Աստված, որ երկնքում է, մեզ անհասանելի 7-րդ երկնքում չի ապրում, ապրում է մեր մեջ։ Սա իրենց հետ կապ չունի, իրենք չեն արտահայտել, բայց հիմնականում արտահայտում են։ Եթե որևէ մեկը Հայաստանում կամ Հայաստանի փրկության համար քրիստոնեական արժեքներ է բերում, ապա նա Հայաստանը տանում է կործանման։ Սա ասում եմ նրա համար, որպեսզի իմանա, որ չկա ոչ մի Աստված և քրիստոնեությունը հորինված է նրա համար և բոլոր կրոնները, որպեսզի իշխեն ժողովուրդների և ազգերին։ Իսկ սրանք դա օգտագործում են նրա համար, քանի որ քրիստոնեություն բառը ձեզ դուր է գալիս, բայց եթե մարդը իրոք ազնիվ մարդ է և Հայաստանի այսօրվա ամենավատ իրավիճակն է, ապա մարդը պետք է միշտ խոսի ճշմարտության կողմից։ Վերջերս լսում էի նույնպես Արա Պապյանի նույնպես հարցերը, դա Հարիկյանի զրույց է և սրան ազգանունը մոռացել եմ, սրանց զրույցներն եմ լսել, քրիստոնեություն բառը ընդհանրապես պետք է անվի Հայաստանը փրկելու, Հայաստանի փրկության և Հայաստանի կառավարության և Հայաստանի պետություն որպես կոչվելու բոլոր շահերից, այլ պետք է մնա որպես կրոն, ինչ-որ միջոց, ինչպես հոմոսեքսուալիստներն են և այլն, և թող իրենց համար դրանք այդ տերտերները աճեն, բայց Հայաստանի են նրանք ոչ մի կապ չպետք է ունենան, քանի որ Հայաստանի քանման հիմնական ձևը դա քրիստոնեությունն է եղել և մարդկանց տկարացնելը, դրա համար մարդիկ այսօր տկար են և իրենց տկարությունը կողարկելու համար, թեկուզ նաև իրենց ընտանիքներում, թեկուզ նաև իրենց երեխաներին, որոնց ուղարկվել է կռիվ, մահացել են անիմաստ այդ կռիվներում, Աստված նրանց կպատժի այդ գաղափարախոսությունը, այդ փիլիսոփայությունը, որը մտցվել է մարդկանց մեջ։ Դրա համար, ովքեր այս ձևով են փորձում Հայաստանը փրկել կամ Հայաստանին ինչ-որ օգուտ տալ, ապա մերժեք դրանց, վերցրեք թեկուզ ինչպես Իրանը կատարեց հովիվ, սարերից մեկին բռնեք, բերեք, 100-200 հազար մարդ հավաքվեք և կատարեք հեղափոխություն, եթե այդ բևեռին կամ հիմնականում այսօր դրանք են ելույթ ունենում կամ այլոց չեք ցանկանում միանալ, կատարեք այդ բոլորը։ Եվ այստեղ ոչ հայեր, ապա եթե դուք տեսնեք այս տականքներին, սրանք Թուրքիայի և Ադրբեջանի հետ հիմնական Ղարաբաղը ծախելու, Արցախը ծախելու առևտուր կատարող ազնվորություններ են, որոնք նույնպես դարձան միլիոնատերեր, Նիկոլը միլիարդատեր։ Ինչպես եք դուք հանդուրժում այս ամենը, երբ որ այսօր Հայաստանն է գտնվում ամենածանր վերացման աղետի մեջ։ Եթե դուք նայում եք այս բոլոր ոչխարներին, նշանակություն չունի այս երկու ոչխարը ովքեր են, այս մնացածը ովքեր են, ապա սրանք, այս բոլորը սրանք մանրադրամներ են Ռուսաստանի համար և Հայաստանում են իբր ամեն մեկը ձայնին տալով մի ելևէջ խոսում, իբր Հայաստանի համար մտածող կամ Հայաստանը փրկող ազնվորություններ են։ Սրանք բոլորը ոչնչություններ են, սրանք բոլորը վախկոտ,
ազնվորություններ են, որոնք ցանկացած պահի կարող են նաև իրենց ընտանիքը տալ ձեր ձեռքը, որպեսզի իրենք փրկվեն, իրենց մատը փուշ չմտնի։ Այս տականքներին նշանակություն չունի, որին եք վերացնում։ Այս տականքներին անհապաղ պետք է վերացնել, որպեսզի կարողանա Հայաստանը կատարել իր ընդրությունը։ Այժմ այն իրական հարցը, որի մասին խոսում եմ։ Հիմնականում Լուկաշենկոն դա հանդիսանում է Ռուսաստանի անբաժանելի մաս Բելարուսի գուբերնատորը, եւ ոչ թե նա է ղեկավարում, այլ աշխարհին ցույց տալու համար, որ Լուկաշենկոն է ղեկավարում, եւ նրան ինչ-որ գումարներ տալով, ապա Ռուսաստանի ՖՍՊ-ն կառավարում է Բելարուսիան, եւ անգլոսաքսերը դա շատ լավ էլ գիտեն, եւ գիտեն, որ նրանք ցանկանում են, Ռուսաստանը ցանկանում է նաեւ մեծանա այս կողմի վրա, եւ այսպես փակի անգլոսաքսերի ճանապարհը, լինի մի մեծ անկախ տարածություն։ Միայն այդ ձևով կարող են նրանք հաղթել անգլոսաքսերին, բայց անգլոսաքսերը դա ավելի շուտ են հասկացել, դրա համար առաջի հերթին պրիբալտիկական երկրներ, հետագայում Լեհաստան, Ռումինիա, Բուլղարիա եւ այլն տեղադրեցին իրենց բոլոր հակահարթիռային համակարգները, եւ այժմ նաեւ Ուկրաինայում եւ փորձում են ոչնչացնել Ռուսաստանը, մասերի կբաժանեն, քանի որ Պուտինը բոլոր կարմիր գծերը արդեն անցել է։ Միևնույն ժամանակ, ինչպես Լուկաշենկոն, այս ոչխարը նույնպես իբր գուբերնատոր է նշանակված։ Բայց ինչ է նշանակում գուբերնատոր։ Եթե մենք նայում ենք Ռուսաստանի քարտեզը, ապա այստեղ Յակուտիան է ամենամեծը, եւ Սիբիրիան, մնացածը բոլորը Սիբիրիային դրի անունը, մնացածը բոլորը փոքր տարածություններ են, եւ մնացածում հիմնականում Յակուտներն են հանդիսանում հիմնական բնակիչ իրենց տարածության, մնացած մասերում բոլորը դրանք թաթարամոնղոլներն են Բերովի, եւ նրանք ընդհանրապես կապ չունեն այս տարածությունների բնակչության հետ, նույնը ինչպես Թուրքիան է, Ադրբեջանն է։ Այդ ձևով սրանք փորձում են իրենց գրաված տարածությունները միավորել եւ դառնալ հակակշիռ անգլոսաքսերին, որը չի հաջողվի նրանց երբեք, եւ այսօր նրանց ավարտն է։ Բայց սրան նույնպես, ինչպես Լուկաշենկոին, նշանակել են գուբերնատոր, զանգում են, ասում են, սա պետք է ասես, սա պետք է անես, եւ այս ոչխարը կատարում է։ Եվ ինչի այս ոչխարը կատարում, քանի որ այս ոչխարի հետևը մաքուր չէ։ Այս ոչխարը ԿԳԲ-ի կորցակալ է, եւ ԿԳԲ-ում նա դեռ 93 թվականին ստորագրել է, Լևոնին տվել է նաեւ իր հավատարմագիրը, եւ այսօր հայերը, եթե պետք է մտածեք, որ այս ոչխարը պետք է ձեզ փրկի կամ Հայաստանի համար մի լավ բան կատարի, ապա նա ընդհակառակն է միշտ կատարելու, քանի որ նա ծախված շուն է։ Դրա համար ամեն մի վարկյանը այսօր թանկ է Հայաստանի համար, եւ պետք է փորձեք շատ արագ ձևով դուրս գան։ Եվ ինչեմ ռուսաստանահայ իմ բարեկամներ, հարազատներին եւ բոլոր ռուսաստանաբնակ հայերին ասում այս մասին, քանի որ եթե 100%-անոց փաստերով անգլոսաքսերը երբեք չեն թողնի Հայաստանը, եթե ոչինչ չանել, նա կդառնա ոչ Հայաստան, ապա Թուրքիայում բնակվող այլ տեսակներ կբնակվեն այդտեղ, եթե Նիկոլը մնա երկար, ինչպես քրդերը, քրդերը կլինեն այ Հայաստանի տերը, բայց ոչ թուրքերը կամ ադրբեջանցիները կամ ռուսները, որոնք կծառայեն անգլոսաքսերին, ինչպես վերջին ֆիլմում, ամենաաղետալի իմ ֆիլմը, որը ներկայացրեցի, անգլոսաքսերը սարսափահար են եղած, դուք այսօր այլևս ոչ մի մտածելու իրավունք կամ ապաղելու իրավունք չունեք, պետք է դուրս գաք,
փողոց եւ ոչնչացնեք այս տականկությունը եւ նորից եմ նշում դրեք թեգուս հովիվ չոբան վերցրեք դրեք ղեկավար որը կծառայի աշխարհի տիրոջը դեռ 12 թվականների իմ ֆիլմերից ասել եմ միակ կապը պետք է պաշտպանել աշխարհի տիրոջը եւ բոլորի հետ պետք է խոսել հավասարը հավասարի հետ եւ աշխարհի տիրոջ կամքին հակառակ չպետք է գնալ բայց այսօր Նիկոլը թեքում է աշխարհի տերերի ասացի վրա նրանք լռում են եւ այնպիսի հարված կհասցնեն որ ամբողջ հայերը ամբողջ կյանքում կհիշեն դա իրենց վերանալուց առաջ դրա համար ժամանակից շատ հերոյ եք գնացել Վերացրեք այս տականքին եւ փրկեք ձեր սուրբ հայրենիքը, մեր սուրբ հայրենիքը, հակառակ դեպքում սրանք բոլորը լեշեր են, այս երեքն էլ մնացած բոլորինում էլ ցանկանում եք դրանք լեշել, եւ այդ ԿԳԲ-ի արխիվները վերացնելով Նիկոլը չի փրկում եւ նրանց եւ ձեզ եւ բոլորին, Նիկոլը փորձում է իրեն վնասազերծել, բայց Միացյալ Նահանգների դեսպանատանը Նիկոլի մասին ավելի շատ ինֆորմացիա ունեն, քան Լևոն Տեր-Պետրոսյանը կամ Աննա Հակոբյան կոչվածը։ Ժամանակը չի սպասում, սիրելի հայրենակիցների, իսկ Ռուսաստանի հայերին Պուտինը կվերացնի, քանի որ անգլոսաքսերը Հայաստանը չեն տա երբեք Ռուսաստան, Թուրքիա, ադրբեջանցիների եւ նրանց մորթազերծ կանի եւ որքան շուտ այնքան լավ վաճառեք ձեր ունեցվածքը եւ հեռացեք միլիոնատերերը Եվրոպա հարավային Ամերիկա եւ այլն իսկ աղքատները վերադարձեք Հայաստան քանի որ այլ փրկության ճանապարհ չունեք վերանալու եք Սիբիրներում Մոսկվաներում եւ այլ վայրերում իսկ այժմ ամենակարևորը ըստ տիրոջ Վերջին հայտարարության Իրանային դարձնում են տարածաշրջանի կարևորագույն օղակը մինչև 25-30-ական թվականները եւ որ այստեղ արդեն Թուրքիան կբաժանեն քրդերի եթե հայերը այսօր հեղափոխություն կատարեն հայերի միջև եւ Եթե դա կկատարեն, ապա Հայաստան, Վրաստանը կլինեն տարածաշրջանի հսկիչները, ինչպես Իսրայելն է այս մասում։ Իսկ հակառակ դեպքում, քանի որ այս մասին նախորդ ֆիլմում խոսացել եմ, եթե պետք է գնաք այն քայլին, որ Հարավ-Կովկասյան Արմենիկո գուբերնատորը պետք է մնա գոնե 2 տարի, իսկ անգլոսաքսերը պետք է վերացնեն ձեզ, դեպետ պետք է վերացնեն նաև ազերի թուրքերը, ապա սխալվում եք, ունեք ընդամենը վարկյանների ժամանակ ընդհանրապես չունեք էլ, պետք է անհապաղ վաղը կիրակի դուրս գաք և փրկեք ձեր թորների, ծորների, երեխաների, ձեր ապագա եւ մեր էթնիկ հողը։ Հակառակ դեպքում քրդերը կբերեն այստեղ եւ քրդերը վրացիների հետ պատնեշ կլինեն, ինչպես Իրանը մինչեւ 25-30-ական թվականները կսկի տարածաշրջանը եւ այստեղ նաեւ հնդկացի չիներին եւ մյուս Վետնամ եւ այլն կստիպեն այս ճանապարհով բերեն բեռները եւ այսպես անցնի, որը ավելի էժան կլինի, քան նավերով այդ երկրներից տեղափոխում է Միացյալ Թագավորություն։ Վերջին տվյալները մեղմացուցիչ ընդհանրապես չեն էլ, միայն այստեղ մեկ բառ է, որը ես այդ մեկ բառի վրա եւ մեր անգլերեն լավ իմացողների հետ զրուցելուց հետո երկար բարակ մտածելուց հետո
ասում եմ, այդ մեկ բառը, եթե հայերը կատարեն իշխանապողություն այս տականքին հանեն և անցնեն անգլոսաքսերի կողմը, Հայաստանը կփրկվի, եթե, եթե բառը մի տեղ նշվել է, իսկ հակառակ դեպքում քրդերն են լինելու այստեղի տերը, դրա համար մտածեք, Եվ ձեզ համար, եթե տարբերություն չկա, Ալթայի կրայում եք ապրում, թե Մոսկվայում, թե Ռաստովի մարզում, ապա դուք բոլորը թե լեշ եք Պուտինի և այդ վայրյակ ցեղատեսակների համար։ Մենք այլևս ժամանակ չունենք և իրականությունը նաև, որ այս մեր վերջին փոքրիկ հողակտորը մենք կորցնում ենք, իսկ արցախահայերին Ընդհանրապես ասեմ, որ դուք բոլորը դատապարտված եք այդ ոչխարախումբը, որոնք դեռ մտածում են, որ Ռուսաստանը իրենց փրկիչն է կամ ռուսահպատակ պորնիկներն եք Կրեմլյան, ձեր ճակատագիրը արդեն որոշված է, արդեն որոշված է անգլոսաքսերի կողմից։ Այսքանը և Տիրոջ վերջի հայտարարության ժամանակ, եթե բառը, եթե դուք կատարեք սա, հակառակ դեպքում Հայաստան չկա։ Ես այս ամենի մասին կարող էի չխոսել, որովհետև հազար անգամ խոսել եմ, բայց այսօր այն պահն է, քանի որ ցանկացածայի սիրտը մռմռում է, որ պետք է մենք մեր հայրենիքը կորցնենք և պետք է գնանք քաղաքապետարան ինչ-որտեղ և ասենք մեզ ազնագիր տվեք, որտեղ գրվելու է այս երկրի բնակիչ, բայց երբեք չի գրվելու արարիչ ազգ հայ ծագումը, ամաչեք և գլուխներդ բարձրացեք և դուրս եկեք, սրանք բոլորը վախկոտ տականքներ են, այս բոլորին, որոնց էլ դուք դիտեք, սրանք բոլորը վախկոտ, սրիկա և տականքներ են։ Եվ այսօր միակ փրկիչը դա նորմալ հայերն են, որոնք կարող են դուրս գալ և փրկել հայրենիքը։ Դուք ոչ թե միայն դրանով փրկում եք ձեզ ձեր հայրենիքը, այլև նաև դուք կարող եք փրկել նաև Ռուսաստանաբնակ 2-3 միլիոն հայերին, որոնք արագ կվերադառնան Հայաստան։ Հակառակ դեպքում, եթե այս ամենը նույնպես տրվեց Տիրոջ կողմից, դուք Նիկոլի Սրիկայությանը մինչև վերջ գնացի քրդերին, ապա նրանք այստեղ, հայերը այստեղ մորթազերծեն արվելու 2.8 միլիոն հայեր։ Եվ ընդհանրապես նշեմ, որ այստեղ սա արդեն այլ կանալներով է հրահանգները տրվում, ես միայն ավելի մասշտաբային եմ հայտարարում, Իվան Իվանովիչը շնորհակալություն է հայտնել այն ծածուկ 2000 տարվա հայերին, որոնք կատարեցին մի քանի վերջին հայկական քայլերը, ոչնչացնելով Պուտինյան նաև կոսմոսը և Պուտինյան ավիացիան շուտով նույնպես կոչնչանա առհավետ և կդառնա միայն ինչպես եղել էր 1000 տարի առաջ այս տարածությունը, նույն տարածությունն էլ կմնա։ Այսքանը։